Ազատագրական կոչվող քոչարյանական նախաձեռնության ղեկավարները երկու օր է իրենց պատարոտում են ապացուցելու համար, որ իրենց շարժումը ապակաղաղական է։ Այդպիսի միտք կարող է արտահայտել միայն քաղաքական թեգետը կամ անմեղսունակը։ Շարժման մեջ են երկու քաղաքական ուժեր՝ Զարթոնք և Կարին Տոնոյանի կուսակցությունը։ Եթե սրանց գործունեությունը քաղաքական չէ, ուրեմն յալանչիություն է։ Երկու օր առաջ Կարին Տոնոյանը ազգային ժողովի մոտ դարձել շնակ արձիկ մինասյանին եւ հանրապետական հայկ մամիջանյանին հայտնում է անդիմա դիրեվանշիստերին իրենց հավատարմության մասին։ Եթե սա քաղաքական նպատակ չի հետապնդում, ուրեմն սրանց արածը միմոսություն է։ Երեգ երեգոյան երթից հետո արազոհրաբյանը կոչ է անում քաղաքական ուժերին միանալ իրենց, եթե շարժումը քաղաքական չէ, ինչու են ուզում միավորել այդ ուժերին։ Էսում եք խախում, սա քաղաքական տեխնիկայի ներկայացում է, որի խաղավարը քոչարի やん <music> <music> Գրառումն իր Facebook-ի էջում կատարել է Լովա Եղիազարյանը։ Տիգրան Սիմոնյանը գրում է. Վարչապետն ապացուցեց, որ անցան Գիադա Գյուդե քի ժամանակները, որ ինքը սուպեր կլասիկ քաղաքական գործիչ է՝ միակը անկախ Հայաստանի 30-ամյա պատմության ընթացքում։ Եվ եթե կա մեկը, որ այս ամենը չի հասկանում, ուրեմն նա Սպանդանոցում իր հերթին սпасող ոչխար է։ Հայլակ Ուրուսյանը գրում է. ヴァխթե ուշ մենք նորից առընչվում ենք 1915 թվականից եղած սպան բարբարոսի հետ այս անգամ ոչ թե պան թյուրքիզմի այլ վան թյուրանիզմի, որի գաղափարախոսության հիմքում ընկած է հայ ժողովրդին վերջնականապես վնաճնջելու գաղափարը։ Ուշքի եկեք հայ ժողովուրդ, մենք իրավունք ունենք թողանալու, կոտրվելու, ջլատվելու ու մեզ պահելու բարոյալըքված։ Իսկ որเพզի կարողանանք դիմակայել ցեղասպան բարբարոսին այսօր, քան երբեք մենք պետք է լինենք միասնական եւ հոգեպես ուժեղ։ Միայն այդ դեպքում մենք կկարողանանք դիմակայել բարբարոս թուրքին եւ ներքին թշնամին նամուն։ Եթե այսօր քայլքի չգանք պատմությունը մեզ չներելու ավելին, մեզ պետք է շատ զգուշ լինենք արտակին քաղաքականության հարցում եւ վերջտակ չգիտակցված հակառուսական հիստերյան, որը հավասար է պանթուրքիզմի գաղափարախոսությանը։ Այս մասին Վարչապետը 3 վահար ծու պատասխանի ժամանակ նշեց, որ Ռուսաստանի դերն ང་ գնահատելի է մեր երկրի համար եւ որ օրակարգում չկա յետմիության կազմից դուրս գալու հարց։ Դեռ ավելին՝ պետք է ավելի խորացնել ու զարգացնել կապը ԵՏՄ-ի հետ։ Սիրելի հայրենիք կիցներ միատեղենք մեր հնարավորություններն ու լինենք միասնական լավ է ուշ կան երբեք առողջ եղեք մենք ժողովուրդն ենք Տերը մեր երկրի հայաստանի հանրապետության կառավարության կայքեջը գրում է վարչապետ Նիկոլ Փաշինյանն ընդունել է Մակի գլխավոր քարտուղարի տեղակալ քաղաքակրթությունների դաշինքի բարձր ներկայացուցիչ Միգել Անխել Մարոտինոսին վարչապետը նշել է որ սամակի քաղաքակրթությունների դաշինքի այսպիսի բարձր մակարդակով առաջին այցելությունն է հայաստանի հանրապետություն եւ ցайնել որ այս այծը կնպաստի երկ կողմ համագործակցությանը ինչպես նաև մեր տարածաշրջանի ժողովուրդների միջև երկխոսությանը բարձր ներկայացուցիչ մորատինոսը ներկայացրել է քաղաքակրթությունների դաշինքի գործունեության հիմնական ուղությունները եւ կարեւորել հայաստանի դերն ու մասնակցությունը դաշինքի աշխատանքներին նա Դա հավելել է որ քաղաքակրթությունների դաշինքն իր մանդատի շրջանակում պատրաստ է նպաստել տարածաշրջանում հանդուրժողականության խթանմանը միջկրոնական երկխոսությանը եւ կրոնական հական սրփավայրերի պաշտպանությանը Slimme-ը գրում է Apple-ը դադարեցնում է գործունեությունը Թուրքիայում լիրայի ճգնաժամի պատճառով։ Ինչպես հայտնի դարձավ Slim News-ին, Apple-ը դադարեցնում է ապրանքների վաճառքը Թուրքիայում, քանի որ թուղական լիրան շարունակում է անկում ապրել, հասնելով պատմական նվազագույնի։ Այս ամենը տեղի ունենում այն բանից հետո, երբ Թուրքիայի նախագահը Ջեփթայփ Էրդողանը աջակցեց վերջին տոկոսադրույքների կրճատումները, որոնց արդյունքում լիրայի փոխարժեքն այսօրի ցելը ավելի շատ է 15% Apple-ը չի ընդունում որևէ նոր պատվեր Թուրքիայում, քույլ չտալով գնորդների որևէ ապրանք ավելացնել իրենց թվային գնումների պայուսակում կամ ամբողջական ցական գործարքներ կատարեն։ Նշենք, որ թուրքական լիրան նախորդին դարձել է աշխարում ամենից շատ արժե զրկված դրամական միավորը։ Արժե զրկման հերթական ռեկորդները գրանցվեցին Թուրքիայի նախագահ Recep Tayyip Erdoğan-ի տնտեսության վերաբերյալ հայտարարություններից հետո։ ลիրան արժե զրկման ռեկորդ է գրանցել նաև եվրոյի և ֆունցի լինգի նկատմամբ Արտարժույթի շուկայում գործարքները կատարվում են 1 եվրո 15 լիրա փոխարժեքով։ Հիշեցնենք, որ Ստամբուլում եւ Անկարայում աշ 3-ը կoyan Հակա Էրդողանական ցույցերը սկսել թուրքական լիրայի արժե զրկման եւ երկրում գնաճի ֆոնին։ Մասնակիցները պահանջել են Թուրքիայի նախագահ Ռեջեփ Թայի Էրդողանի եւ նրա ղեկավարած իշխող արթարություն եւ զարգացում կուսակցության հրաժարականը։ Էրմենի հաբերը գրում է Թայի Էրդողանի ռեժիմն արդեն ծնկի է իջել, ասել է քաղաքական Կանգորջ Սելահաթին Դեմիրտաշը Թուրքիայում ավելի քան 3 տարի անազատության մեջ գտնվող քրդամ այդ ժողովրդների դեմոկրատական կուսակցության նախին համանախագահ Սելահաթին Դեմիրտաշը թուրքական Art 1 TV-ին տված հարցազրույցում վստահություն է հայտնել թե արդարություն ու զարգացում կուսակցության առաջնորդ Ռեջեփ Թայպ Էրդողանի ռեժիմն արդեն ծնկի է եկել Դեմիրտաշն ընդգծել է որ պետության ներսի ուժային կենտրոններն այնևս չեն աջակցելու Էրդողանի և չեն դառնալու հանցագիցը Ժողովրդավար դեմոկրատական կուսակցության նախին առաջնորդը խոսել է նաև հետ Էրդողանական Թուրքիայում նոր կառավարման համակարգի կառուցման գործում քրդերի եւ կուսակցության հնարավոր դիրքորոշման մասին։ Մեր կուսակցությունն արդեն հայտարարել է, որ դիրքավորված է գործող դաշինքներից դուրս։ Ոճ ընտրական գործ ընթացի ժամանակ, ոչ ընտրություններից հետո ԺԴԿ-ն ու քրդերը տրիբունայից չեն հետեվելու թե ինչ է կատարվում ընթակարակը։ Կուսակցությունը որպես քաղաքական կառուցողական դարձ նելու այդ գործընթացի կենտրոնում։ Չի կարելի թույլ տալ, որ ինչպես մեկդար առաջ, երբ հանրապետությունը գրեթե նորից էր կառուցվում քրդերը եւ մյուս հատվածները կրկին դուրս մղվեն եւ անտեսվեն, ասել է Դեմիր Թաշը։ Free News.am-ը գրում է Ալեքսեյ Օվերչուկը հանդիպել է Իլհամ Ալիևի հետ։ Ռուսաստանի Դաշնության փոխարչապետ Ալեքսեյ Օվերչուկը հանդիպել է Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևի հետ։ Այս մասին հայտնում են ադրբեջանական լրատվամիջոցները։ Ալեքսեյ Օվերչուկը ընդգրկված է ԵՌԱԿ Հայաստան-Ռուսաստան-Ադրբեջան աշխատանքային խմբում, որում կողմերը քննարկում են Հարավային Կովկասի տարածաշրջանում տրանսպորտային կոմունիկացիաների վերականգնման հերանակարները եւ Հայաստանի Հանրապետության Վարչապետի Ռուսաստանի Դաշնության նախագահի եւ Ադրբեջանի նախագահի 2021 թվականի հունվարի 11-ի հայտարարության շրջանակում իրականացվող աշխատանքի հետագա ընթացք։ Տարոն Չախոյանը իր Facebook-ի էջում գրում է. «Ասուլիսի ժամանակ Վարչապետը հայտնեց, որ իր վարչապետը պետական տարիների ամենածանր հարվածը եղել է այն, որ դրոշը գետնին գցած աշխատանքից հեռացրել է ու Հայաստանում վիրտուալ բունտ է սկսվել դրա դեմ։ Վարչապետի այս հայտարարությունից հետո հայտի շրջանակների կողմից շարկվեց այն թեզը, թե արդյոք ավելի ծանր հարված չեր, երբ մեր դրոշները votes-ն ատակ արվեցին Թշնամու կողմից։ Ստացվում է, որ այս մարդկանց համար հայկական դրոշը votes-ն ատակ տվող իրենց իսկ նշած թշնամին եւ դրոշը անարգող հայ պաշտոնյան նույն հարցը քան մեջ են դեռևս պետք է արձանագրենք որ ցավոկ ոմանց համար անհասկանալի է բարույա հոկեբանական այն մեծ խնդիրը որ անընդունելի է պաշտոնյայի կողմից անարգանքը պետության նշանը համարվող դրոշի հանդեպ որովհետև երբ ինքդ չես հարգում քո իսկ պետության սիմվոլը ապա չես կարող հարգանք պահանջել կամ գոնե ակնկալել ուրիշից կամ միգուցե ԲՀԿ նախքին եւ Հայաստան դաշինքի ներկայիս падգամավորի համար նորմալ է երբ պաշտոնյայի կողմից արհամարվում է հայկական դրոշը կարելի է ենթադրել որ իր քաղաքական առաջնորդների կողմից է նման վերաբերունք նկատել Հայաստանի հանրապետության դրոշի նկատ